ակնկալում եմ, որ դուք ազնվորեն կպատասխանեք, մանավանդ վերջերս կառավարության ներկայացուցիչների գործելակերպի մոտ, որ գործելակերպի մեջ մի միտում եմ նկատում ֆրսնոցի։ Քիչ առաջ այդպես դուք ֆրսնում էիք դիվիդենդների մասով, հիմա ես այդ մասին նույնպես կանդրադառնամ։ Պարոն Մինումյան, համենայն դեպս ես նկատել եմ 6 էական ուղղությամբ հարկերի բարձրացում եւ ընդհանուր առմամբ այդ բարձրացումները իմ կարծիքով կազմում են, եթե այսօր տեղի ունենար, այսինքն 3 տեղի ունեցածն եւ ունենային 2015-ը մոտ 40 միլիարդ դրամ։ Այսպես մտցված է բաժնետոմսերի եւ դիվիդենդների հարկում, 1 ավելացված է բենզինի ակցիզը, բենզինի ակցիզը եւ ծխախոտինը, այնուհետեւ անհատ ձեռներեսների եւ նոտարների համար մտցված է ամսական շահութարկ 5000 դրամ։ Գույքի բնօգտագործման վճարի աստիճանական հարկում մենք նախատեսում ենք 2018-19-20-ին գործակցով 1-1, ՓՄՁ-ների համար շրջ հարկը 115-ից իջեցված է 40, համենայն դեպս ես հաշվեցի մոտ 6 էական ուղղությամբ բարձրացում։ Ես կուզենայի, որ դուք ցույց տաք թեկուզ 1 ուղղությամբ ցածրացում։ Հաջորդ իմ հարցը սա է. Նախագիծը արդյոք անցել է փորձագիտություն։ Մասնավորապես այս նախագծով դուք հաշվել եք 2015-ի արդեն փաստացի կատարված բյուջեն։ Ինչքան կլիներ այդ բյուջեն, եթե այդ բանը, այս հարկման մեխանիզմը ասենք կիրառվեր անցյալ տարվանից։ Հաշվել եք, որ մենք իմանանք իսկապես սա կնշանակեր տալ փորձագիտական եզրակացություն։ Հաջորդը, ես չեմ կարողանում հասկանալ, դուք ինչ է, արդեն օրենս գրքով փորձում եք ամրագրել այն, որ ավելացված արժեքի հարկը վերջ, այլևս գանձվելու է սահմանին, դա պարզապես դառնում է մաքսատուրք։ Եվ ի դեպ անցյալ օրը պատգամավորներից մեկը ձեզ հարց տվեց, թե երբ ենք մենք սարքավորումները դրանից ազատում, դա սխալ հարց է, դուք էլ սխալ հարց է, սխալ պատասխան տվեցիք։ Հաջորդը, ձեզ հարց տվեց նախորդ պատգամավորը, շատ հետաքրքիր, ասեց ազգային հարկային ծանրաբեռնվածություն իշնում է, թե պակասում է։ Դուք ասեցիք հարկային ծանրաբեռնվածությունը հարկեր հնան է, դա ամենևին այդպես չէ։ Գոյություն ունի ազգային հարկային ծանրաբեռնվածության գլոբալ ցուցանիշ, այնպես էլ ըստ հարկերի ցուցանիշ։ Եվ մենք պարտավոր ենք նման կարգի օրենս գիրք ներկայացնելուց առաջ այդ ցուցանիշների փաստացի և սպասվող թվերը տալ, որպեսզի պատգամավորները ունենան հստակ պատկերացում։ Եվ վերջապես նորից վերադառնանք դիվիդենդներին։ Այնուամենայնիվ դուք քիչ առաջ պատասխանեցիք, որ եթե ես համաձայն չեմ, դիվիդենդը պասիվ եկամուտ է եւ կարելի է որոշակի իմաստով ասել, որ դա արդեն մեկ անգամ հարկված է եւ թեր զարգացած երկրներում, քիչ զարգացած երկրում այն չի արկում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Ես ճիշտ ասած նշեցի, թե որ ուղղություններով ենք մենք նախատեսել բեռի բարձրացում, բայց ձեր թվարկված 6 կետերի մասով համենայն դեպս ինձ անհասկանալի կետեր մնաց, այնուամենայնիվ նշեմ մի քանիսը, երևի արձագանքման ժամանակ կանդրադառնանք։ 5000 դրամների մասով, պարոն Բագրատյան, մենք որևէ բան չենք փոխել, այսինքն 5000 դրամները այսօր դա վերաբերվում է այն անհատ ձեռնարկատերերին, ովքեր որ գործում են հարկման ալյանտրանքային համակարգերում, դա ուղղակի առաջարկում է պահպանել, այս ուղղությամբ որևէ բարձրացում նախատեսված չէ։ Փոքր եմիջին ձևակերպության համար շեմի հետ կապված, մենք այստեղ կարևորում ենք դիտարկել այն հարցը, թե ում համար ենք սա մենք բարձրացնում կամ բարձրացնում ենք, թե վերականգնում ենք։ Այսինքն, երբ որ մենք այսօր ուսումնասիրել ենք 115 միլիոնի կառուցվածքը, թե ո՞ր սեգմենտի տնտեսավորող սուբյեկտներն են ընդգրկված 115 միլիոնի մեջ, կտեսնենք, որ իրականում այստեղ, որ իրապես ՓՄՁ-ի համար մենք որևէ բան չենք փոխում։ Ես պատրաստակամ եմ կտրամադրեմ այդ ամբողջ վերլուծական տեղեկատվությունը, որտեղ ըստ սեգմենտերի վերաբերվում է, թե ինչպիսին է պատկերը 58-35-ից մինչև այսօրվա 115-ը, այսինքն ինչպիսին է պատկերը մինչև 115 միլիոն, մինչև 58-35 միլիոն շրջանառության պարագայում, եւ ինչպիսին է հիմա պատկերը շեմը բարձրացնելուց հետո 58-35-ից մինչև 115 միջակայքում։ Լավ, այնուամենայնիվ հիմա հարցադրումներին անդրադառնամ։ Ինչքան կներ 2015 թվականի պետական բյուջեն, եթե այս միջոցառումները, ամբողջ միջոցառումները իրականացվեին 2015 թվականին, եթե այս ամբողջ միջոցառումները իրականացվեին 2015 թվականին, դրական ազդեցությունը եկամուտների վրա կլներ 2015 թվականի համախառն ներքին արդյունքի 1.8%-ային կետի չափով։ Հարկումը սահմանին ամրագրելու հետ կապված, ըստ էության
Իհարկե լավ կներ, եթե մենք ունենայինք այդ ժամանակային լագը, այդ հնարավորությունը, որպեսզի մենք հարկումը սահմանից առհասարակ տեղափոխեին, չնայած այն հանգամանքին, որ այստեղ կան խնդիրներ տեղական ախտադրության հետ կապված, այնուամենայնիվ կան որոշակի ոլորտներ, որոշակի տեղեր, որտեղ մենք սահմանի ընդհանրապես հարկումից հրաժարվելով մենք ներմուծումը ավելի լավ վիճակի մեջ ենք դնում տեղական ախտադրության հարմարությամբ։ Բայց այնուամենայնիվ, այո, գլոբալ առումով վերցրած, եթե մենք կարողանայինք դա իրականացնել և հարկումը ընդհանրապես սահմանից տեղափոխեինք, միգուցե դա կլներ շատ ավելի լավ, բայց պետք է նկատի ունենանք նաև, որ այսօր մաքսային մարմինների կողմից գանձվում է մեր ամբողջ հարկային եկամուտների շուրջ 20%-ը, որը վերաբերվում է ավելացված արժեքի հարկին, ու ավելի ստույգ 17.9%-ն է կազմում 2015 թվականի արդյունքներով, և առավել քան ակնհայտ է, պարոն Վագրացյան, որ դրա ազդեցությունը էական է, և ճիշտ է, սահմանին չի հարկվում, բայց հարկվում է հետագայի միացման ժամանակահատվածում, բայց դա կարող է տեղնել այն պարագայում, երբ որ հետագա շղթայում բոլոր ավելացված արժեքի հարկուճարողներ են։ Իսկ քանի որ մենք այսօր ունենք բավականին ընդգրկուն այլընտրանքային համակարգեր, ավտոնագրային վճարների համակարգ, շրջանառության հարկի համակարգ, ընտանեկան բիզնես, սահմանամերձ տարածաշրջաններ, այսինքն այսօր մեր հարկուճարողների կառուցվածքում 90%-ը այլընտրանքային համակարգերում գործող տնտեսավորող սուբյեկտներն են, այստեղ ազդեցությունները շատ ավելի ակնհայտ են։ Հարկային ծանրաբեռնվածության մասով ես նշեցի, որ հարկային բեռի բնութագրող ընդհանրական ցուցանիշը, հարկի տնօրեն ցուցանիշը 21.2%, իհարկե եթե հետաքրքրում է յուրաքանչյուր հարկատեսակի գծով, չգիտեմ, արդյունավետ դրույքաչափը կամ յուրաքանչյուր հարկատեսակի գծով բեռը, մասնավորապես օրինակ ավելացված արժեքի հարկի արդյունավետ դրույքաչափը 7.8% է կազմում այսօր, շահույթ հարկի մասով դա կազմում է 1.7% շուրջ, այսինքն եթե մենք զուտ շահույթ հարկի գումարը հարաբերենք համախառն եկամտի վրա, ոչ թե բազայի վրա, ապա կունենանք, չեմ ասի արդյունավետ դրույքաչափ, այլ կունենանք ընդհանրական ինչ-որ բեռ։ Դիվիդենդների հարկման հետ կապված, իհարկե կան տեսակետներ, որ դա մեկ անգամ հարկված եկամուտն է, բայց խնդիրը այստեղ կայանում է նրանում, որ մեկ անգամ այո դա հարկվել է կորպորատիվ մակարդակում, որը տվյալ դեպքում կազմակերպության բեռն է, երկրորդ անգամ դա հարկվում է ոչ կորպորատիվ մակարդակում, և մեր կարծիքով սա ըստ էության կրկնակի հարկում չէ։ Մի դեպքում դա շահաբաժին ստացող սեփականատիրոջ եկամուտներն են, մի այլ պարագայում դա կորպորատիվ մակարդակում հարկված շահույթներ։ Չնայած նույնիսկ եմ ուզում նշեմ, որ այո, կան նաև հիմնավորումներ, որ այնուամենայնիվ դա միևնույն գումարն է, որը որ հարկվում է և կորպորատիվ մակարդակում, և դիվիդենդ ստացողի եկամուտների ձևաչափում։ Շնորհակալություն։ Հրան Բագրացյան։ Միայն մի կետով, որ ասիք 5000 դրամի մասին, այդ 6 կետից գուցե այդ մեկը ինձ մոտ սխալ էր։ Դա մի է։ Մնացած ձեր պատասխաններն հետևյալն են։ Դուք ասում եք ազգային ժողովին։ Դուք քվերկելու եք օրենսգիրք, որտեղ գրված ավելացված արժեքի հարկ, բայց ինքը 20%-ով, այսինքն 451 միլիարդից 200 քանի միլիարդը մենք հարկելու ենք սահմանին։ Դա օրենքում գրված չի, դուք ասում եք, բայց մենք տենց ենք անելու, ու դուք քվերկելու եք դրա համար, մենք դա պահպանելու ենք։ Սա անընդունելի է ինձ համար։ Նույնիսկ այդպես պատասխանել այստեղ, ես չգիտեմ ինչպես անվանել։ Հաջորդը, դիվիդենդների մասով, այնուամենայնիվ ասում եք կարծիք չէ, այնուամենայնիվ չի, դիվիդենդ հարկելը նշանակում է երկրորդ անգամ հարկել եկամուտը։ Ֆրանսիան հարկում է, Գերմանիան հարկում է, բայց ցածր զարգացած երկրները, որոնք շուկա չան ստեղծել, չեն հարկում, և ընդհանրապես աշխարհում համարվում է, որ սխալ է դիվիդենդները երկրորդ անգամ եկամուտը հարկել։ Ուրիշ բան, ասեք, սխալ է, բայց անում ենք, որտեվ կարիք ունենք։ Երրորդը լավ է խոստովանեցիք, որ տեղի ունենալու 1.5%-ով հնայի նկատմամբ հարկային բեռի ավելացում։ Դիվիդենդների հարկման հետ կապված, պարոն Բագրացյան, կարծում դուք էլ շատ լավ գիտեք, որ միայն Ֆրանսիան ու Գերմանիան չեն, որ հարկում են, հարկում են նաև ԱՊՀ երկրների գերակշիռ մեծամասնությունը, Հարևան Վրաստանը, ԵՏՄ անդամ երկրների գերակշիռ մեծամասնությունը, և այնուամենայնիվ կարծում եմ, որ կարող է հիմնավորվել, և մեկ կետ, որ դա կրկնակի հարկում է, կարող է հիմնավորվել նաև, որ դա ընդհանրապես կապ չունի կրկնակի հարկման հետ, որովհետև դրանք տարբեր սեփականատերերի, տարբեր սուբյեկտների կողմից ստացված դիվիդենդներ են։ Ինչ վերաբերվում է սահմանին հարկմանը, մենք չենք սահմանում և չենք առաջարկում, որ օրենսգրքով չկարգավորված հարցեր կամ օրենսգրքով չնախատեսված կարգավորումներ մենք շարունակելու ենք իրականացնել։ Մենք ասում ենք, որ այո, օրենսգրքով առաջարկվում է պահպանել
այսօրվա մոտեցումը։ Կարող են լինել առաջին առաջարկությունները, որ քննարկման առարկա կարող է լինել, մասնավորապես տեխնոլոգիական սարքավորումների մասով, բայց առհասարակ այս օրենսգրքով չի առաջարկվում ընդհանրապես հրաժարվել սահմանին հարկումից։